Duke de profesyonel kanal yapıyor. Mesela aramızın planı var. Değil mi? Aramızın çok önemli şey. Aşağıda bir haberin afatası var. Neyin üreme handisyonları sahibi yok. Spor. Sabanova. Մոդուլացիան զարգացած է։ Դե հիմա այստեղ օրինակ 140 երեխայի համար կարուսել նորմալ է, որովհետև ակնհայտաբար այս տարածքը բարձր որ ամենագրավիչ հատվածներից մեկն է, որտեղ այստեղ հատված քննիներ չի։ Բանն նախագծել են, այո, օդինայինները դա։ Այս դեպքում մենք նախագծելիս մեզ ավելի հեշտ է, չէ՞, նախագծել, արդեն մնում ամենատեղակատենք ու այո, պարոն Արչակույտ, հետո մենք զեկուցել էինք, որ բազմաթիվ օգտագործման նախագծերի ցանկ հաստատեցինք, որի մեջ ընդգրկվեցին մի քանի օբյեկտներ, մանկապարտեզներ, դպրոցներ, նույնիսկ բնակելի շենքեր, որոնք որ մասնավոր կառուցապատողներ արել, իրենց համաձայնությամբ պետք է ներգրավել, ու դրանք ավելի պարզ ընթացակարգով են գնալու։ Ռինդի մանկապարտեզը նորմալ գործում է, բացի ռինդից 4 գյուղը ծնվեցային աճացման։ Երբին չի արենի։ Քանի երեխա կա, ընդհանրապես։ Եթե իսկ մաքսիմալ ծանրաբեր մեղածություն։ Ոչ, մաքսիմալ չի։ Այլ հնարավորություն կա։ Հա։ Շատ լավ, շատ լավ։ Պետք է մաքսիմալը անել, որ ժամկետների մեջ մնանք, որ նորմալ մեր պլանները, մեր 100% կարողանանք հասցնել կյանքի կոչենք։ Իսկ մանկապարտեզների մասով ինչ կա։ Սուբվենցիաներով ակտիվ են մանկապարտեզները։ Այդ սուբվենցիոն բանը, սխեման համայնքների համար գրավիչ է, որ 70% են։ Շատ, այո, շատ։ Երբ ես արդեն մրցույթ հայտարարել եմ, շինարարը շահել է, շուտով կսկսի Խաչիկում բարերարների միջոցով արվել, Արենիում տեսանք էլի բարերարի։ Այսինքն իրեք մանկապարտեզ ուղղ շուտով գործ։ Պարոն Արչակույտ, կարող եմ ասել, որ որակի խնդիրը կարողացել ենք հասնել են պահանջներին ձեր եւ նպատակին, որ դե որ մի քանի տեղ քանդել ենք, չենք ընդունել որակյալ, այդ արդեն տարածվում է, չէ՞, արդեն իմանում ենք, որ անիմաստ չարժի։ Այդ շատ կարևոր բան է։ Հիմա որ մենք երկու տեղ տեն սկզբունքային բան ունենք, շինարներն են, չէ՞, իրար մեջ խոսում են, հարաբերությունը իրար հետ խորհրդակցում են, շփվում են, որ իմանան, որ իրոք սկզբունքային ձև չեն կանում, կդրանով մեծապես կլուծվի խնդիրը։ Ասեն գոնե մի նախագծերի մեջ մի 50 նստելու տեղ դահլիճներում ինչի չենք նախատեսում, որ ասենք դպրոցական մրցում է եւ այլն կարող։ Հա, սպորտ դահլիճ, սպորտ դահլիճ։ Փորձենք անենք, դե որովհետեւ ճիշտ է դասը դրանելու, այնպես ինչ որ 50 չլինի, 30 լինի, կամ բացի 500 հոկանոց դպրոցում 50 նստատեղով դահլիճը նորմալ է, որ միջոցառում էլ կարողանան այնտեղ։ Նորմալով էլ է, այտենց ինչքան մեծանում է, պարոն Վարչապետ, դրանցում արդեն նստատեղերը ուղղակի փոքր չափսի դպրոցներում չի նախատեսված։ Ուրեմն ուրեմն կնախատեսվի։ Հա, մեծերի մեջ պետք է նախատեսվի։ Նորերի մեջ արդեն կվերանախատեսվի։ Չէ, դե պետք է գնահատվի, ասենք կարող է տեղ կա լավի 10-20, ասենք դահլիճում ինչ որ մի նստելու տեղը լինի, կարծում եմ կարևոր հանգամանք է, որ կանի։ Օրինակ Երնատոյի դպրոցը 500 աշակերտով դպրոց է, բայց այնտեղ նախատեսված չէ ընդհանրապես։ Հա, դու 500-ում իրոք առավել ես պետք է։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Պարոն Վարչապետ, օգտվել եմ ավելի քիչ, ռեկի մամուլի ձերին բնակավայրի Ժորգյանի շնորհակալություն հայտնել։
բոլոր ընտրագրերի համար, որպես վերջի մի քանի տարիների ընթացքում իրականացրել ենք մեր բնակավայրում։ Իսկ ինչ ենք իրականացրել։ Ռոռոկման խմելու ռոռոկման եւ խմելու եւ ջրամբարեն կառուցել։ Ինչ ասում։ Ինչ ջրամբարեն կառուցել։ Ջրամբարեն կառուցել։ Տարիներ չգործող ջրամբար։ Շատ լավ։ Դուք դրա մասին խոսել եք տվյալավորությունից։ Խոսում եմ, բայց չեմ հիշում։ Ինչ ջրամբար կառուցել ենք, թե։ Կառուցել ենք, կառուցել ենք, ժողովը արդեն լիքը լցրել։ Ինչքան է, ինչքան խորանարդ մետր։ Ինքը հատակը 1 հեկտար 700 մետր, բազմիցն բացիցն է 400 մետր։ Օկաջե, հա։ Օրվա քարքավորը չի, ինչ ջրամբարը։ Ինչ ջրամբարը վերանորոգել ենք, ջրագիծը վերագործարկվել է, էլի։ Տեղն էլ չկար, բանկա ռոռոկման ցանցով գալիս է, ռոռոկման ցանցը նորը սարքել ենք եւ ջրախտությունները հարցը։ Բայց շատ կարևոր մասն է։ Բայց մենք դրանից ուզում ենք տվյալ տարածքներում շատ ջրագծեր կառուցել ռոռոկման ցանցով։ Չէ, բայց դա լավ, շատ լավ բան է, շատ ես ինչ եմ խոսել կարևոր։ Դուք ասել եք, որ չի բնակավայրում հեշին հանդամասն կառուցված ջրամբարը։ Բանովա դա սուբվենցիա է, շատ ավելի լավ։ Տեղափոխել են այգիները հողերը ռոռոթելու համար, բայց հիմա այդ հողային առը մենք փոխարինել ենք խողովակով, ակումբից գալիս է խողովակով 1 կիլոմետր 200 մետր, ու գցում այդ հատակն էլ ասում է 1 հեկտար 700 մետր։ Շատ լավ, շատ լավ։ Բայց մի ջրամբար էլ ենք ասում այդ տարածքի կառուցում։ Ջրամբար ինչքան կարուց ենք, ենքան լավ։ Ջրամբար են բաննա, որ վստահաբար պետքա, այսինքն մենակ ջրամբարը չէ, ինչքան շատ կարուց ենք, ենքան լավ։ Եվ առաջիցով տվելով ես իմ շնորհակալություն պանով Արչիկ, իրականում շատ մեծ ներդրումներ արի, բոլոր բնակավայրերում շատ շնորհակալ եմ, հուսանք, որ ինքը շարունակվի։ Միանշանը։ Եվ շատ մոտ ապագան այդ խնդիրները։ Այսօր 35 միլիարդ, որ 35 միլիարդ դրամ, չի՞։ Մի քիչ էլ քիչ 30, բայց միայն նախարարություն, այսինքն 18 թվից միջև այսօր, հա։ Այո։ Ասենք այսօր պաստորեն տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության գծով 2018 թվականից միջև մի 35 միլիարդ դրամի ներդրումը արվել Վայոցյանի մասին։ Այսպես որ նկարագրենք, որ եկիլա մեր նախարարության բյուջե, հետո եկիլա մաս, 25-ը ճանապարհը, 5 ու 3-ը։ Իհարկե, ձեր նախարարությունը ամենամեծն է անում, բայց քաղաքաշինությունով էլ է գալիս, կրթությունով էլ է գալիս։ Այս դպրոցը ձեր մոտ է վաճառվում։ Մենք կանցստանը մեր մոտ համարը 1 միլիոն։ Իմ ասածի մեջ օրինակ սա դիլյոթ է սուբվենցիա։ Դա դրա համար էլ նկատելի է, զգացվում է, հետո մասնավորն էլ ակտիվ է։ Հա, մասնավորն է։ 54 ռոռոկման ջրագիր իրականացրել մասում այդ մարդը։ Հա, ներառել փաստորեն այդ ջրամբարներն են սուբվենցիա ուղղել։ Եվ նախինում բանը շփոթ երակունի մարսից առնածու ջրայից ծայրել ու դեր ջուր են դերի ինքնապես։ Նորից ջրը սարքավացել, ամեն նորից անհրաժեշտություն կա էլի փոխարինել։ Դեր ջրերի կառավարման ընթանուր մեծ ծրագիր է։ Ջրերի կառավարման պլան ծելում ունենան երկրի համար, որ ջուրը որտեղ, որը որտեղ ենք դորթում, որը որտեղ, որն ենք կուտակում, որտեղ ենք բացում։ Դա շատ կարևոր խնդիր է։ Կաթելի հետից պետք է գնալ, եթե ես ինչ շարունակեմ։ Բայց ամեն կաթելի հետևից էլ պետք է այգիներում է կաթիլ։ Կաթիլով էլ պետք է ծախսեն, կաթիլով հավաքեն, կաթիլով ծախսեն, դարձ էլ չի ուզում։ Այդ կլիման փոխումը նախքին ջրախտուրներում հիմա ջուրը։ Հիմա բարձրանալու է։ Շատ լավ։ Դպրոցը մեզանից, երեխեքը ձեզանից։ Մենք ենք շնորհակալ։ Հիմա ապահովություն է երեխեքի, դա մենք ինչով։ Այո, պետք է շատ ընենք նաև, որ ապահովության հարցներ լուծվի։ Քչի ապահովությունը ավելի բարդ է լուծելը, քան շատ։ Պետք է շատ ընենք, որ բոլոր հարցերը հերթով լուծվի։
դպրոց ենք կառուցում, ջրամբար ենք փաստորեն վերագործարկել, ջրագիծ ենք սարքում, ճանապարհը կսարքենք։ Տեսել ես բա։ Ջրամբարը։ Որտեղ է, անդրում եմ ջրամբարը։ Եղանակները բացի համեցեք, մեր գնանք տենա։ Եղավ Ժողովուրդ ջան, լավ է, լավ է։ Իշքան նոր դպրոցի մոտ։ Որտե չփում ենք, ասում ենք դպրոցը մեզանից, երեխեքը ձեզանից, երեխեքն են ճայել հաճախ։ Տեսել եք որ դարսան։ Պես։ Այսինքն մյուս տարի պետք է անդեր դպրոցում։ Որտեղ է հիմա դպրոցը ձեր։ Գյուղապետարանում։ Սենյակներում։ Այսինքն դպրոց շենք չի, հա։ Բա հին դպրոց չէ, հա։ Եղել է կոնտինենտ երոսալիմ։ Ահա, տեղ են սա։ Շատ լավ։ Թե մյուս տարի կոստանում են, որ պատրաստվում է, պատրաստվում է բանկապարտեզի հարցը ոնց է։ Ռինդ է տան, տան։ Հա, ստեղ է ռինդ 10 կիլոմետր։ Ռինդը 4 կիլոմետր։ Հա, դե արենի։ Ամուջա թերապոխում։ Նորմալ արենի ու վինի ստեղին նորմալ։ Ինչ կա ժողովուրդ ջան։ Այգիներ մշակում եք, ինչ եք անում։ Հիմա իմացա փաստորեն, որ գյուղում ջրամբար է մի հատ վերագործարկել, ինչը լավ է։ Հա, բայց դա հիմա բան է անում, մշակվող հողատարածքների թիվ մեծացնում, հա։ Իհարկե։ Մեծացնում է, էլի կմեծացնի։ Ջրովի հողատարածքների թիվ ավելանում։ Հա, բնականաբար։ Դրա այդ պատճառը բնակիչները դրտում, որ դրա ծով մշակել, դեռ որևէ անջատի իր ժամանակ հիմա արդեն ջրովի է մշակում։ Պետք է աշխատենք, պետք է աշխատելով քայլ-քայլ մեր ունեցած խնդիրները լուծենք, ուրիշ տարբերակ չկա։ Դուք ձեր տեղը, մենք մեր տեղը, ամեն մեկս մեր տեղը պետք է փորձենք մեր աշխատանքը հնարավորինս լավ անենք, ֆոտենք։ Հիմա տենում եմ այսօր մարզի մարզ փաստորեն Վայոց ձորի մարզ կատարած այցի արդյունքները։ Երկնաձորում ժամանակակից բժշկական կենտրոն է կառուցվում, այս տարի կավարտեն։ Երկնաձորի դպրոցը 500 աշակերտով կառուցվում է։ Հիմա մարզում նաև մասնավոր այդ համագործակցության համակարգչային տոմոգրաֆիա կենտրոն է բացվել, որ անալիզանելու բանի խնդիրը լինի հիմա նույնիսկ պետպատվերով, որ գնում եք, դե վերջը պետությունն է բանի փողը տալիս, բայց վերջը ճանապարհածախս է եւ այլն, այդ ամեն ինչը ձեր վրա է։ Հələ մի օր գնում են, հաջորդ օրը պատասխանն օրնում է, այսինքն գիշերակացի կամ գիշերակացի խնդիրածակելու կամ գնալ գալու։ Հիմա կգնաք Եղգնաձորում, այդ ամեն ինչը կանցնեք, բժշկական կենտրոնն է կառուցվի, նաեւ այստեղ ամբուլատորիաների կառուցման process ունենք։ Ամբուլատորիաների չէ, բայց ավելը նկատի ենք։ Հետո դե ճանապարհները, այսինքն վերջին 4 տարում մենք Եղեգնաձորի Վայոցձորի մարզում մոտավորապես 100 միլիոն դոլարի ներդրում ենք արել, մենակ պետական ներդրում։ Այսինքն ձեր աչքի առաջա ճանապարհները, ջրագծերը, մոդուլային դպրոցը կառուցվում, գյուղում մոդուլային դպրոցը կառուցվում, մասնավոր ներդրումներ են արվում շատ ակտիվ։ Հիմա գյուղում նաև լաբորատորիա է, որը գինեգործության բանին է օգնելու։ Սերի հողի, հողի ամբողջությամբ։ Ինչ կան դա ամենից։ Սուբվենցիոն ծրագրերն են շատ ակտիվ, համայնքները շատ ակտիվ աշխատում են։ Իհարկե մեր պրոբլեմը անվտանգության պրոբլեմն է, որը շատ մեծ խնդիր է մեզ համար։ Այդ խնդիրը պետք է քայլ-քայլ լուծենք։ Դա մեր ամենամեծ պրոբլեմն է, որը մեր ամենօրյա ուրակարգի խնդիրն է, բայց գիտեք, բոլոր բարդությունները գիտեք,
եւ անցյալի եւ ներկայի եւ ապագայի տեղում եք աշխարհում ինչ ա կատարել։ Աշխարհը հիմա ընդհանրապես փոթորկված օվկիանոսի ա նմանվել, որտեղ առավել եւս մեծ մեծ պետությունները պրոբլեմ ունեն, պատկերացրեք փոքր պետությունները ինչքան պրոբլեմ ունեն։ Մեր խնդիրը հետեւյալն ա, հնարավորինս արագ կարողանալ տևական խաղաղություն հաստատել մեր տարածաշրջանում։ Բայց դա էլ գիտեք ինչ չի, որովհետև մենք խաղաղության մեր պատկերացումներն ունենք, որը ուրիշների պատկերացումների հետ չի համապատասխանում։ Բայց սա մեզ չի խանգարում, որ մենք ամեն ինչ անենք հետևական այդ ճանապարհով գնալու համար։ Որտեղ այո, որտեղ հիմա տեսեք, մենք ինչ կարանք ասենք, մենք կարանք ասենք, որ եւ դա ակնհայտ է, դա մենակ վիճակագրությունը ցույց չի տալիս, դա նաեւ տեսանելի է, որ այսօր մենք կարանք ասենք երկիրը զարգանում, դա ակնհայտ է, որ երկիրը զարգանում, բայց խնդիրն է նա, որ այդ անվտանգությունը ապահովելու պարագայում այդ զարգացումը շատ ավելի արագ կլինի, շատ ավելի տևական կլինի, եւ մենք բոլորս կենտրոնացած ենք այդ անվտանգության խնդիրները լուծելու համար։ Ուզում եմ նաեւ բոլորից շնորհակալություն հայտնեմ, որ ամուր կանգնած եք, աշխատում եք, որովհետեւ աշխատանքը ամենակարևոր բանն է, անվտանգության խնդիրն էլ աշխատանքով լուծում, որովհետեւ պետք է աշխատենք, հարկեր գեներացնենք, այդ հարկերը վճարենք, պետական բյուջեից էլ արդյունավետ պետք է ծախսվի։ Հիմա նույն բանում ենթադրում եմ, այստեղ նաև գյուղում եւ համայնքում պայմանագրային զինծառայողներ կլինեն, չէ՞։ Հիմա սկսում ենք բանակում զինծառայողների ատեստավորման գործընթացը, որի արդյունքում աշխատավարձը կրկնապատկվելու է։ Մենք չենք ուզում ուղղակի աշխատավարձը կրկնապատկվի, այլ ուզում ենք համոզվենք, որ ում զենք ենք տալիս, ինքը ի վիճակի է իր խնդիրը կատարել։ Այսօր 200 000 աստանում, վաղ կստանա 400 000։ Եվ հույս ունենք նաև, որ մեր երիտասարդությունը նաև դրանով էլ կհետաքրքրվի, դուք էլ կքաջալերեք, և սպայական կազմը, և շարքային կազմը, որպեսզի մեր սահմանների անվտանգությունը կարողանա հնարավորինս բարձր մակարդակի ապահովել։ Գիտեք, մեր խնդիրն է նա, որ պրոֆեսիոնալ բանակ եք անում։ Մենք ուզում ենք պրոֆեսիոնալ բանակ եք անում։ Մենք ենք շնորհակալություն։ 70 տարիների ընթացքը գյուղն այն չի կատարել, ինչ որ վերջին տարիներ։ Նախ հույակապ ընտի ճանապարհով։ Երևակայի, որ եվրոպական ստանդարտներին համապատասխան։ Մեր մշակույթի տան հրկությունը, տանիքը ծածկվեց, շենքը փրկվեց։ Դա լասում է։ Այս տարի ջրամբարը մենք ջուր ցեցինք, ջրամբար ունեին, 50 տարուց ավելի լիքը չէր լցվում։ Իմացել ենք, շատ հաճելի նորություն է, շատ ճիշտ ասմակառավարության նիստն ասել ենք, որ չէ, ինչքան է իրականությունը, մենք էլ դեր չունենք, 1000 տուննա էլ չունենք։ Բայց մեր նախագծային փաստաթղթերում կանենք, ամեն դեպքում ինչքան կարենանք ջուրը կուտակենք, 70 000-ն էլ քիչ չէ, ներդրումային ծրագիրը որ գնացել ենք, իրանք 30 հեկտարի համար նախատեսել են 10,000 խորանարդ մետր ջուր։ Այսինքն եթե 70 000 է, 70 000-ը 200-ից ավել հեկտարի ոռոգման խնդիր կարա լուծել։ Եվ դրոշներ որ շինարարության մեջ անցած միջա, գիտենք որ հոկտեմբերին շահագործում են անցել։ Այս հոկ չէ, ասի մյուս տարի։ Այս դրոշը։ Այս դրոշը։ Բացեցին անցած մի հաջորդ տարի։ Այն մանկապարտեզի մասին է երևի։ Ադե շատ ավելի։ Չեմ շինարարած։ Հա, օրեն սեպտեմբերից։ Չէ, հոկտեմբերից։ Ամեն դեպքում 7-րդ դասարանը ընդ է կավարտել։ Շատ լավ, ժողովուրդ ջան, ուրախ եմ, շատ լավ եղեք։ Ուրախ եմ։ Շնորհակալ եմ։